Várjál valami. Azt hiszem, hogy túl mi ez dresz kapat, mert jövös meg vagadra domsz, incsa sátka százi, a manőre a szeganin, jövön tanra pesz, volpesz nahu teszt, volpesz jörgrort tak u teszt, kárle cankacac aritov patrasztel, sát ha meg ezt adfum, szá jövös en teszak vagadra domszerice, vore, ինչպես էլ անեք, համով է ստացվելու, բայց մինչ անցնել այդ բաղադրատոմսին, ես կուզեի, որ հիմա մենք մի քիչ միասին մենյու կազմենք ամանորյա սեղանի, ես կպատմեմ, ինչ կարելի է պատրաստել, այն ամենից, ինչ արդեն ունեմ ալիքում կամ կլինի ալիքում. Համոզված եմ, որ հիմա շատերը դեք այդ հարցը տալիս արդեն դեկտեմբերը, թե ինչ պատրաստել, ինչ անել, որ ինչ-որ մի նոր բան լինի սեղանին, չէ, ամեն տարի նույնը չենք ուզում, որ լինի, դրա համար ես մի փոքր հուշումներ կանեմ, հուսով եմ, որ ձեզ դա օգտակար կլինի։ Օրինակ, եթե մենք էլի խոսենք նախուտեստների մասին, այսօր կլինի բեկոնով ու հավի կծկամուսով շատ համեղ նախուտեստ, ու դրանից բացի ես շատ սիրում եմ, միշտ պատրաստում եմ, ամեն ցանկացած առիթի, որտեղ գիտեմ, որ հետո ապսեն դատարկ լինելու, դա լավաշով ու կանաչով ասենց ռուլետիկներա, հաջորդ տեսանյութը երևի հենց դա էլ կլինի, դրան հենց սպասեք, որովհետև իրոք շատ լավ բաղադրատոմս է ու շատ հեշտ։ Ինչ վերաբերում է աղցաններին, աղցաններն էլ ինձ թվում է բոլորին հետաքրքիր թեմայա, ինչ որ նոր աղցան ենք ուտում պատրաստել ամեն անգամ, ամենահեշտ ու ամենաէլի համեղ աղցաններից մեկը դա անանասով, այդ արքայախնձորով աղցանն է, բայց սա կլինի ոչ թե որ պատրաստում են հավի մսով, ինչ որ տարբեր բաղադրիչներով, ոչ, այն ունի ընդամենը 3 բաղադրիչ, չեմ ուզում փակագծերը բացեմ, որ դուք ինքներդ տեսնեք, դա արդեն կայմ ալիքում, հղումները բոլորը կթողեմ տեսանյութից ներքև, կնայեք, հենց այդպես էլ կոչվում է անանասով աղցան, այնտեղ ամբողջ վիդեոն չէ, հենց աղցանի մասին չէ, բայց դուք կարող եք հեշտ հերթությամբ գտնել, այդ աղցանն էլ կարող է առաջին հայացքից թվա, թե ինչ-որ համընկնող բաղադրիչներ չեն, բայց եթե պատրաստեք, չեք փոշմանի, ես ձեզ էլի երաշխավորում եմ, որ շատ համեղ է ստացվելու, ու ամենահերթ աղցաններից, աշխարի ամենահերթ աղցաններից մեկն է դա, նաև ալիքում արդեն կա տաք աղցան, սա արդեն տարբերվում է շատ, որովհետև ավելի կուշտ աղցան է, կշտացնող աղցան է, տավարի մսով, հենց տաք աղցան, որը ինձ համար դա ուղղակի տաք ուտեստ է, տաք կերակուր է, բայց քանի որ այնտեղ կան ուրիշ բանջարեղեն, թարմ վիճակում, դրա համար այդ ամենը նայելով մենք սա համարում ենք վսյոտիկի տաք աղցան, շատ հետաքրքիր բաղադրատոմս է, էլի նորություն կլինի շատերի համար, ես թվում է, դրվար չէ պատրաստելը, շատ հետաքրքիր էլի կերպ է պատրաստվում, սա ասիական ուտեսներից է, ասիական խոհանոցից, եթե այդպիսի բաներ սիրում եք, անպայման էլի փորձեք։ Ինչ վերաբերվում է տաք ուտեսների, դա կարող լինել հենց գլխավոր, գլխավոր ուտեստը ամանորյա սեղանին, շատերի մոտ լինում է խոզի բուդը, ես գիտեմ հայերի մոտ, հա, մայրիկս էլ է միշտ պատրաստում, ես, քանի որ մեր ընտանիքը փոքր է, հա, խոզի բուդը մենք երևի չենք մարսի բոլորս միասին, ու ընդհանրապես այդպես է ստացել, որ այդպիսի ավանդույթ եմ սկսել հենց սկզբից, հենց առաջին տարվանից, երբ ամուսնացա, դա թրջուն է, եղել է և սակ, և բատ, և հնդկահավ, և բոլորը ես պատրաստել եմ նույն ձևով, ու շատ համեղ է ստացվում, էլի իհարկե միշտ պետք է կովան, որովհետև իրոք լավ բաղադրատոմսերի մասին եմ պատմում, հնդկահավի հենց այդ բաղադրատոմսը, այս վերջին բաղադրատոմսերում է եղել, այնպես որ երևի շատերի արդեն տեսել եք, նայեք, իհարկե ինչպես միշտ հղումը կլինի ներքևում, այդ բաղադրատոմսի միակ մինուսը, երևի մինուսը, այն է, որ պետք է նախորոք պատրաստել, այսինքն 3 օր առաջ ցանկալի է, 3-2 օր առաջ ցանկալի արդեն այդ մարինացման միջոցառումները անել, իսկ ուրիշ տակ ուտեստ, եթե ուզում եք պատրաստել հենց ճաշ, էլի խորդ կտայի պատրաստել հավի մսով ու թթվասերով, սենց թթվասերով լավ սոուսով հավի միսը, այն շոգի խաշվում է, շատ լավ սենց փափուկ միս է դառնում, դա էլ է իմ սեղանին ամենա երևի հաճախ
պատահող ճաշերից մեկը, որովհետև գիտեմ էլի, որ հաստատ դուրնեն է գալու, հյուրերի դուրը գալու է, այս վերջերս էլ եղբայրս եկավ մեզ հյուր, ու Կրասնոդարից եկավ, ու էլի շատ դուրը եկավ, այդ բաղադրատոմսը կա էլի ուրիշ տեսանյութում, այնտեղ կա նաև ուրիշ բաղադրատոմս, բայց հենց այդ հավի մուսով դտվասերով տեստը ես խորհուրդ կտայի հենց ամանորյա էլի սեղանին, եթե դժվարանում եք գտնել վիդեոյի մեջ ինչ-որ մի հատված իմ տեսանյութերի ներքևներում, եթե այդպիսի տեսանյութա, միշտ ես գրում եմ հենց ռոպեներն ու վարկյանները։ Իդեպ դա հենց հղում է, կարող եք հենց սեղմել դրա վրա, կոնկրետ այդ տեսանյութում 0443, դա հենց հղում է, սեղմում եք ու անցնում եք բաղադրատոմսին։ Նաև որպես տաքու տեստ կարող եք պատրաստել իհարկե ձուկ, ձուկնել սենց հետաքրքիր ինչ-որ թանձրուկով, սպիտակ սոուսով պատրաստել է ես, դա կարմիր ձուկ էր, լասոյս սաղման, դա էլ կարող եք նայել, եթե հետաքրքի է, դա էլ կթող եմ անպայման հղումը։ Հիմա անցնենք երևի քաղցրավենիքների, խմորեղենների, ձմռանը, ամանորին, մենք բոլորս ուզում ենք ինչ-որ սենց տաքուկ, չէ, բան պատրաստել, այսինքն ոչ թե ինչ-որ սուֆլեա նման բան, հա, այլ ավելի շատ պիրոգ, կարկանդակներ, թխվածքներ, դրա համար հենց այդ պատճառով էլ մենք բոլորս, չէ, գիտենք, որ պատրաստում ենք գաթա, փախլավա, այդպիսի բաներ ենք սիրում, ու էլի եթե ուզում եք ինչ-որ նորություն, դուք կարող եք պատրաստել կիտրոնով, թխվածք, կիտրոնով պիրոգ, նաև իմ ալիքում կա շատ համեղ ու հեշտ պատրաստվող շտրուդել, շտրուդել եթե սիրում եք, դուք կարող եք պատրաստել հենց ձեր խմորով, ձգվող խմոր ենք պատրաստում, շատ էլի հեշտ խմոր է, դա էլ ունեմ ալիքում, և նաև ունեմ ալիքում շատ ավելի հեշտ տեսակ աշտրուզելի լավաշով, դա մի ուղակի մի 15 րոպե գործ է, բավական է, որ տանը լինի թթվասել, լավաշ ու խնձոր, նու չրերն ու պոպոքը ընդեղենը, եթե սիրում եք, էլի կարող օգտագործել, ու ինձ թվում է ամանորին բոլորի մոտ կլինի դա, այդ ամենը խառնում ենք ու շատ համեղ շտրուզելա դառնում, ինձ թվում է շատ հարմար կլինի շտրուզելը պատրաստել այդ հունվարի սկզբներին, ասենք ամսի 2-ին, 3-ին, երբ նորից էլ հյուրեր են գալիս, ասենք ու ուզում եք ինչ-որ թարմ, նոր ինչ-որ տաք թեյի կամ սուրճի համար բան պատրաստել, շատ լավ գաղափար է։ Ինչ վերաբերվում է երկար մնացող խմորեղենին կամ քաղցրավենիքներին, այդ գաթայի փախլավայի նման կարող ենք պատրաստել պեչենիներ կոճապող պեղով, դե շատերի մոտ է դա կլասիկ արդեն բաղադրատոմս, հիմնականում արևմուտքում դա կա, այդ ավանդույթը, չէ, իմբիրն և պրյանիկի, դու կարող եք ուղակի թխել այդպիսի պեչենիներ, դա շատ հեշտ է, կարող եք զարդարել, զարդարելու պրոցեսը այդքան էլ հեշտ չի ու շատ ժամանակա պահանջում, բայց դա շատ հաճելի միջոցառում է, դա մեր երեխաների հետ անցած տարի արել ենք, երևի այս տարի էլ կանենք, դրա իհարկե, դրա տեսանյութը նույնպես կա ալիքում, կարող եք դիտել, ու դա հենց կարող եք պատրաստել հիմա, նախորոք, երկու շապատ առաջ, երեք շապատ առաջ, ոչ մի բան հեպեչենների հետ չի լինի, բացի նրանից, որ կարող է շուտ վերջանա ուղակի, մեզ մոտ այդպես է եղել անցած տարի, միջև նոր տարի չդիմացան պեչենիները, նույն պեչենների նման դուք կարող եք թխել բյուզե, էլի որ լինի, հա, այդպեսի քաղցրավենիք տնական, իդեալական բեզեի բաղադրատոմսը, տեսեք, նայեք, ու երևի կհիշեցնեմ թերթերուկի մասին, եթե ծանոթ է, հայկական թխվածք է, ես իմ ալիքում ունեմ հենց տատիկի ձեռքերով պատրաստվող թերթերուկը, դա էլ է շատ լավ գաղափար, նույն տարվա էլի կարող եք նախորոք պատրաստել, ինձ համար դա ամենահամեղ թխվածքներից է։ Եվ մեկ էլ մոռացա մեկ աղցանի մասին ասել, դա ամենակլասիկ աղցաններից է, կեսար աղցան, ցեզեր, Օլիվիեի նման չի, Օլիվիեն որ մայրաքաղաքային, կարծեմ, հա, դրա նման կլասիկ չի, բայց ես վերջերս շատ եմ սկսել ցեզեր պատրաստել տանը, և ես ունեմ մերի շատ հեշտ ձև ցեզերի, հենց կարող եք պատրաստի նույնիսկ սոուսը գնել, տարբեր ֆիրմաներ արդեն ունեն հենց այդ ցեզեր սոուսը, ու եթե սոուսը ունեք, շատ ավելի հեշտ կլինի ու համեղ։ Իդեպ ասեմ, որ հենց
Ցեզեր աղցանը երեխաներն են շատ սիրում, թեկուզ եւ այնտեղ ասած որ նայում ես կանաչել կամ միսել կա բաղադրիչները առանձին-առանձին այդքան սիրված չեն երեխաների կողմից, բայց միասին շատերը սիրում են։ Դե ինչ, անցնենք բաղադրատոմսի, հուսով եմ ինչ որ բան այս ցուցակից ձեզ պետք կգա, ուղղակի մեծ հույսեր եմ պահպանում, որ ինչ որ բանով ես ձեզ օգտակար եղա, շնորհակալություն ուշադրության համար, հիմա անցնենք բաղադրատոմսի, ու եթե հանկարծ ինչ որ բան պատրաստեք իմ բաղադրատոմսերով, շնորհակալ կլինեմ, եթե գրեք դրա մասին։ Դե ինչ, կտրատում ենք հավի կրծքամիսը, պետք է կտրել ոչ շատ մեծ կտորներով, բայց բարակ։ Այ ինչպես տեսնում եք, սենց փոքրիկ կտորներ ենք ստանալու, բարակ, ու հետո նաև կծեծենք ու համեմունքներով կպատենք երկու կողմը։ Ահա, կտրատեցինք, հիմա համեմունքներ ենք ավելացնելու, սև պղպեղ, աղ, քրքում ես ավելացրեցի ու նաև ունեմ այսպիսի հենց պատրաստ համեմունքներ հավի մսի համար, դուք կարող եք ավելացնել այն, ինչ սիրում եք։ Թաղանթով հիմա կպատեմ ու կծեծեմ միսը։ Թաղանթով որ պատում ենք, ավելի հարմար է ծեծելը, որ ոչ մի բան ուրիշ չկեղտոտվի։ Հետո շրջում եմ ու նույնը կրկնում երկրորդ կողմի համար։ Ու հիմա բեկոնի հերթն է, բացեցի բեկոնը, դնում եմ ուղակի սենց առանձնացնում եմ մեկը, դնում ենք հավի միսը և մի թեյի գդալ պանիր, պանիրը սերուցքային կաթնաշորային է, սլիվիչնի տվարորն է սիր, են նույն պանիրը, ինչով պատրաստում են կրեմ չիս, ինչով պատրաստում են տարբեր բրդուճներ կամ ռոլեր, ինձ թվում է ծանոթ է։ Այս պանրով ստացվում է շատ նուրբ ու շատ համեղ, ինչ վերաբերվում է բեկոնին, պետք է գնել, ցանկալի է, որ գնեք ապխտած կապչոնի, այսինքն, հա, կապչոն, սիրը կապչոնի կամ վայրոնը կապչոնի բեկոն, այդ դեպքում շատ համեղ է ստացվում։ Ահա, այսպեսի ռուլետիկներ ենք պատրաստում ու տեղադրում ֆորմայի մեջ։ Ջեռոցը արդեն տաքացնում ենք 180 աստիճան, 30 րոպեով ուղարկելու ենք ջեռոց։ Ինչպես տեսակ արդեն կերել ենք, փորձել ենք, շատ համեղ է ստացվել, կարելի է զարդարել կամ չոր կանաչիով, կամ թարմ, կամ լոլիկ ասենք դնել, չերի լոլիկ, ինչպես արդեն ուզում ենք ինչ կատանը։ Դե ինչ, եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին և զանգակներ սեղմեք, որ տեղյակ լինեք իմ նոր տեսանյութերի մասին։ Հաջողություն։